Լկտի խաղեր, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ամեն ինչի մասին արդեն մենք եւ ես խոսել եմ, ընդհանրապես իմաստ ունի այլևս խոսելու, միայն պետք է հասկանալ սխեման, ինչ սխեմայով է աշխարհը գործում, ովքեր են, եւ այդքանը բավական է, որ հասկանաք, որտեղ թեգուս վերջին մի 50 տարին վերցնեք, նայեք տարբեր աշխարհամասերում տարբեր դեպքեր եւ կհասկանաք, որ որտեղ ինչ է կատարվում, որքան էլ ձեզ ասվի սխեման, միևնույն է, տվյալ պահի ազդեցության տակ ընկնելով փորձում եք կամ ոգևորվել, կամ հիասթափվել ինչ-որ բանից, ինչպես միշտ ասում եմ, ավելի սառը դատեք և սառը գլխով մտածեք ամեն ինչ։ Մի քանի այդ հարցերի մասին խոսենք։ COVID-19-ի մասին, COVID-19-ը երբ տեղի ունեցավ, չգիտեմ հայերեն ճիշտ եմ գրել թե չէ, ամբողջ աշխարը միանգամից սկսեցին և դիմակները, և մի քանի երկրներ արտադրել նաև այդ իպր դեղամիջոցը, բայց հիմնականում մահամիջոցը, որպեսի մարդիկ մահանան։ Որքան էլ ցանկանաք մտածել, որ դուք ինչ-որ մեկի պետք եք, դուք պետք եք միայն ձեր ընտանիքի անդամներին, պետք եք ձեր բարեկամներին, մի գուցե երկրին, ուրիշ ոչ ոքի դուք պետք չեք։ Աշխարում այժմ ինչ-որ չափով, երբ որ մենք սովորում էինք Սովետական Միության ժամանակ, ասում էին, որ կառուցել են արդեն սոցիալիզմը, կառուցում են կոմունիզմ, ինչ-որ ստիմուլ կար, որ ինչ-որ ավելի լավ ենք ապրելու, դրա համար ինչ-որ բան ենք կառուցում։ Այժմ ընդհանրապես աշխարում ոչ մի ստիմուլ չկա, այսինքն մարդիկ միայն ուտող և զուգարան գնացող են, ուրիշ ոչինչ։ Եթե ուղեղը չի աշխատում ինչ-որ նորությունների, մի նոր լավ բանի մարդկության համար, իր երկրի համար և այլն, ապա նրանք դառնում են միայն անասունների նման, թեպետ և անասունները ինչ-որ տեղ կենդանիները օգուտ են մեկը մյուսին և բնությանը, բայց մենք ընդհանրապես ամենավատ, ամենագարշելի կենդանիներն ենք համարվում աշխարում։ Եվ COVID-ի ժամանակ բոլոր երկրները ձեր սիրած և Անգլիան և Ամերիկան և Ռուսաստանը և Չինաստանը և այլ երկրներ, որոնց դուք համարում եք հզոր երկրներ, բոլորը ընդունեցին դիմակները, գոնե միայն դիմակները։ Եթե լավ հիշում եք, բոլոր երկրներում հրահանգ էր տրված, մարդիկ պետք է սրսկվեն, իսկ կառավարության անդամները կարող են չսրսկվել։ Այսինքն նրանք իրենց ստրուկներին պահում են ձեզ ոչնչացնելու համար, իսկ այդ ստրուկները պետք են նաև այն ստրուկները, որոնք չեն ոչնչացվել, նրանց նույնպես ոչնչացնեն, հետագայում նույնպես այդ ստրուկները իրենց պետք չեն լինի։ Եթե COVID-19-ը մենք դիտարկում ենք, ապա դա գրիպի տեսակ է։ Եվ գրիպի տեսակը ամեն վարկյան հետո նա փոփոխվում է, և տարբեր մարդիկ դա ընդունում են տարբեր կերպ, իսկ այն, ինչ որ թեգուս հենց Հայաստանում վերջերս մի քանի դեպքեր իմացա, դա ոչ թե այդ COVID-19-ն է եղել, այլ ինքնաթիռներով գիշերները անգլիական փոշեն, որը նույնպես Շվեդիայում, Նորվեգիայում, Լեհաստանում, Պրիբալտիկայում ցանել են անգլիացիք, միայն շվեդները բողոքեցին, իսկ մյուսները թույլ են տալիս, որպեսի ցանվի։ Այդ փոշու ժամանակ մենք մի քանի անգամ այդ ժամերին դուրս ենք եկել, դրսում ենք եղել, և տեսել ենք, թե դա ինչ ազդեցություն է թողնում մարդկանց կենդանիների բնական աշխարի վրա։ Բացի դա, նաև այն
փայտիկները, որոնցով ստուգում են դուք COVID ունեք թե ոչ, հենց այդ փայտիկներով արդեն վնասում են ձեր իմունային համակարգը։ Դուրս է գալիս, որ մարդիկ պետք չեն նրանց, ովքեր կառավարում են, իսկ աշխարհի կառավարողներին կրկնություն չլինի ասել, դա թագավորական գերդաստանն է։ Եվ այստեղ, որ հաջորդ հարցերին, երբ որ կանցնենք, մտածեք, որ դա այդպես չէ, սա այսպես է եւ այլն, ապա կտեսնեք, որ եթե մի հարցում նրանց ծառայություն է մատուցում, օրինակի համար Պուտինը, ապա մյուս հարցում ինչպես կարող է ծառայություն չմատուցել։ Եվ այժմ դիտարկենք երկրորդ դեպքը, Արցախյան պատերազմը, ոչխարը, որը իրեն թված, որ ինքը հեղափոխություն է կատարել, վերջում միայն ինքն է հավատում այդ հեղափոխությանը, և այն ամենամեծ խայտառակությունը հայ ազգի համար, Հայաստանի Հանրապետության համար, որ այս ոչխարը Ազնաուրի նման մարդու հուղարկավորության ժամանակ ձայնը գլուխը գցած իր միտինգներից էր խոսում, ոչ թե խոսում էր Ազնաուրի հուղարկավորության մասին։ Եթե նա այս ոչնչությունը նորմալ մարդ լիներ, ապա նա երկու բառով պետք է ասել. մենք, ես ամբողջ հայ ազգի կողմից ասելու ոչինչ չունեմ։ Մեր տղան է գտնվել ձեր երկրում, շնորհակալություն, որ այդ հայասպան երևույթից հետո վերցրել եք ձեր հովանավորության տակ, և դուք կասեք, մեր տղան ինչպիսին է, իսկ մենք շնորհակալ ենք այս ամեն ինչի համար, նույնիսկ Ազնաուրի հուղարկավորության համար այսքան մեծ շուքով, և ցածր ձայնով ասելով այս տխմարը, որի համար նույնպես տեքստեր են գրում կա հատուկ ծառայություն, այդպես պետք է ասել և տեղը վայր ընկներ։ Եվ այդպիսի հզոր մարդու հուղարկավորությունը դարձավ ծաղրանքի առարկա, որից հետո ամբողջ Հայաստանը, Արցախը այս ոչխարի շնորհիվ դարձել է ծաղրանքի առարկա։ Բայց այստեղ հարցը այլ է, երբ որ Վլադիմիր Վլադիմիրիչը օգնում էր Ադրբեջանին և ամենից շատ զենքը նա է Ադրբեջանին վաճառել, և նույնիսկ այսօր Զանգեզուրի հարցն է դրել, որպիսի դա էլ տանք կամ բաս լինի, դա նույնն է, տանք Ադրբեջան Թուրքիային, այդ ամենը պետք է շատ շուտ Հայաստանում հասկանայիք, որ ոչ Վլադիմիր Վլադիմիրիչը, ոչ Ռուսաստան կոչվող պետությունը, նա հայ պետականության համար երբեք նպաստավոր և երբեք բարեկամ չի կարող լինել։ Եթե սև ծովը դառնա լիճ, այսինքն ավերվի Բոսֆորն ու Դարդանելը, մի գուցե այդ դեպքում նա դառնա, Ռուսաստանը դառնա Հայաստանի բարեկամ, կամ այդ պայմաններում, երբ որ ինքը կարողանա փակի հարավային այդ Ադրբեջան միջին ասիական գազամուղ նավթամուղը, և հիմա Ուկրաինայի տարածքով մատակարարի Եվրոպային արդեն գները համապատասխանեցրած։ Հակառակը դեպքում ռուսը միշտ մանրադրամի տեղ հայերիս ոչնչացնելու է և բարոյազրկելու, իսկ Պուտինկա կոչվող այս տականքին, եթե որև է մի հայ համարում է, որ նա հայ ազգի բարեկամ է, ապա նա սխալում է։ Եվ այժմ դիմում եմ նաև Ռուսաստանում գտնվող հայ ազգի բոլոր գիտնականներին, գիտատեխնիկական աշխատողներին, կարևոր աշխատողներին, նույնիսկ նրանց, ովքեր ունեն պարգևներ, բոլոր պարգևները հանձնել և հեռանալ, որը
ցանկացած ֆիլմում ասել եմ, դուք կարող եք աշխատել, ոչ թե գոյատևել, բարվոք ապրել քան Ռուսաստանում, Շվեդիա, Նորվեգիա, Դանիայում. Դա բոլորիդ խոստանում ենք և կարող ենք այդ ամենը ապահովել ձեզ համար. Միայն պետք է պարգևները վայր դնել և ասել Հայաստանի թշնամու համար, այլևս մենք գիտատեխնիկական ոչինչ չենք արտադրում. Նույնը արդեն մեկ ֆիլմում խոսացվել է այդ մասին, ռուս կամ այլ ազգանուն կրող Քրիստոսի առաջ և Քրիստոսից հետո մինչև Ռուսաստան կոչվող պետության ստեղծվելը, այն հայերը, որոնք այնտեղ են և զբաղեցնում են բարձր պաշտոններ, նույնը նաև նրանց մասին է ասված. Այսինքն, մենք պետք է ում համար զենք ենք ստեղծում, այդ զենքը չստեղծենք, որպեսզի նա մեզ չոչնչացնի. Նույնիսկ կենդանական աշխարհում, եթե մի կենդանի մյուսին բարեություն է անում, թեկուզ գիշատիչին բարեություն անի խոտակեր կենդանին, ապա գիշատիչը երախտապարտ է լինում դրա համար, իսկ այս տխմար անգլոսաքսոնական գերմանական լրտես տականքը նա միշտ պետք է կատարի իր տերերի հրահանգը։ Եվ անցնենք առաջ, որպեսի մյուս մասը նույնպես ձեզ պարզ լինի։ Իսկ եթե մենք քննարկում ենք Ուկրաինան, ինչպես ասացի, արևմուտքի կողմից միայն սրան եմ դրել, ամբողջ Եվրամիություն, Անգլիա, Ամերիկա և այլն, նրանց հետաքրքիր է Ուկրաինան առանց հզորության, և ուկրաինական այն գործարան ֆաբրիկաները, որոնք մնացել են Սովետական Միությունից հետո, նրանք կարող են արագ վերափոխվել և արտադրանք տալ։ Այստեղ շեշտեմ մեկ հարց. Երբ որ Լեհաստանը փորձում էր իր նավատորմը և իր ծովապնյա քաղաքները որպես բեռնափոխադրամիջոցների համար օգտագործել, Եվրոմիությունը ասեց, կա Համբուրգը, կան այլ Ամստերդամը և այլն, ինչից մեր Եվրոպայի ինչին է պետք դա, վերջապես մի շան ալի լեհերը ինչ-որ չապով կարողացան դա կատարել։ Երկրորդը, ինչպես ուկրաինական ածուխը, նույնպես նաև Լեհաստանին դրել էին նալ ու մեխի արանքին, որպեսի ածուխը վնասակար է, ածուխ չարտադրի։ Այժմ անգլիացիների նպատակը այս լրտես տականք Պուտինկին ինչ են հրահարել, որպեսի այս պատերազմը կատարի։ Եվ դա 10 տարուց ավելի արդեն այդ նղնխոցը այդ ամեն ինչը կատարում։ Սա նրա համար է, որպեսի նա Ուկրաինայի այն մասերը, որտեղ կարող են մեծ արտադրանք տալ, բացի դա նաև այդ հանքերը ածխային և այլն, որպեսի դրանք ասնեն Ռուսաստանի կազմի մեջ, և Ուկրաինան միայն լինի Եվրոպայի համար տուրիստական երկիր, բայց այստեղ նաև անգլիացիք ունեն մեկ ուրիշ հարց, միայն լատին գրվող լատինական տարերովներին և հույներին են նրանք ընդունել Եվրոմիության մեջ, մնացած բոլորը և ստեղծեցին նույնիսկ փոքր երկրներ, մնացած բոլորին նրանք Եվրոմիության մեջ չեն ընգրկելու, նույնիսկ Ուկրաինային։ Այսօր ուրախանում եմ, որ Պուտինը հզոր է և հարձակվել է Ուկրաինայի վրա։ Այժմ ուշադիր լսեք, դուք ունեք մի մեծ տուն, փոքր քանակությամբ երեխաներ
և հազիվ պահում եք ձեր գլուխը։ Դուք ինչու եք նաև վերցնում հարևանի քո տան ինչ-որ մեկ տասերորդ մասը այդպիսի մի բնակարան, որտեղ ավելի շատ մարդ է ապրում մեկ քառակուսի մետրում, քան քեզ մոտ, և այդ գլխացավանքը վերցնել քո ուսերի վրա։ Եթե մենք կրկնություն չլինի, դիտարկենք Մերձբալթյան երկրներից կամ Լեհաստանից Սանկտպետերբուրգը կամ Կալինինգրադը, ապա Պուտինի այս քայլը, որ ՆԱՏՕ-ն մոտենում է ավելի շատ իրենց, դա բլեֆ է։ Այստեղ անգլոսաքսոնական լրտես Պուտինը և նույնպես այս բոլորը դրանք լրտեսներ են։ Սա ինքը չի կարող որևէ որոշում կատարել, թեկուզ ամերիկյան սենատ և այն բոլոր ուժերը, որոնք հանդիսանում են Ամերիկայի կառավարությունը։ Մինչև չլինի անգլիական թագավորական գերդաստանի, այդտեղ թագուհու հորեղբոր ընտանիքն է հսկում դա, չլինի համաձայնություն, թե նրանք ինչ կատարեն։ Սրանք միայն ծաղրացուներ են, ասող ծաղրացուներ են։ Եվ այս ծաղրացույին նրանք չեն զգուշացրել, որ այսպիսի բան է լինելու։ Նորից կրկնություն չլինի, եթե Անգլիան, Ամերիկան, Եվրոմիությունը Ուկրաինային թև ու թիգունք էին կանգնում և ՆԱՏՕ-ն բերում էին այստեղ, ապա նրանք Պուտինին պետք է ասեին, եթե Ուկրաինայի մեկ նույնիսկ մետրի վրա կհարձակվես, Մոսկվան կռմբակոծեն, գետնին կհավասարեցնենք։ Այսինքն նրանք երկուսն էլ ճակատամարտը տեղափոխեցին Ուկրաինա, որպեսզի այստեղ ամեն ինչ ավիրեն, ոչնչացնեն, ինչպես Ալիևն էր ոչնչացնում ամբողջ Արցախը։ Դա նույն խաղի նման խաղ է։ Հետագայում Ուկրաինայի բնակչության մեծ մասը փախստական, անտուն, անտեր, անգործ և այժմ էլ եվրոպական երկրներում են աշխատում, կդառնա իրականում աղքատ տուրիստական երկիր, ուրիշ ոչինչ։ Եվ մի գուցե նաև պետք է միանա Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը ավելի արագ և ավելի հեշտ քանդվի։ Ահա այն ամենը, ինչ վերևներում նախատեսված է արդեն 1950-ական թվականներից։ Իսկ այն, ինչ որ ձեզ ցուցադրում են, դա միայն ձեզ ցուցադրելու համար է, որպեսզի մարդիկ, քանի որ եթե վերցնենք թե թագավորական ընտանիքը, թե նրանց ամբողջ զորքը, թե բոլոր երկրներում նրանց ունեցած այդ, օրինակի համար Նիկոլ, Սերժի, Լևոն կամ Պուտիններ և այլն, նրանք ավելի քիչ են, որպեսի մարդկանց մի մասի ուղեղը լվանան, այդ ամենը կատարվում է նրա համար, որպեսի մեծ բունտ հեղափոխություններ իրենց կլանների, օրինակ Պուտինի ոչնչացումը չլինի, կամ հակառակ դեպքում եթե լինի, Պուտինին իրենք իրենց փոխարինող մարդը ունեն, նորից իրենց մարդն է նստելու։ Ահա այս ամենը հենց դրա համար է կատարվում։ Իսկ եթե ձեզ լոլոներ են կարդում, ապա այսպես լսեցիք Բայդենն ինչ ասաց, այն մյուսն էլ, որը Պուտինի կողմնակից է, լսեցիք Պուտինի ինչպես մատ թափ տվեց, սրանք բոլորը ձեր իրենց աուդիտորիայի համար է, ձեզ համար է, որպեսի ոչխարները ավելի հանգիստ լինեն, ավելի վստահ լինեն իրենց առաջնորդով, և այդպես վստահությամբ գլուխները դնեն զնդանին, որպեսի կտրեն գլուխները։ Ահա այն, ինչ աշխարում այս լկտի խաղերը նոր չի կատարվում, դեռ Քրիստոսից առաջ, 1000-1500 տարի առաջ այս ամենը կատարվում էր։ Երբ որ ես ասում եմ, որ Տիգրան Մեծը արդեն նշանակովի թագավոր էր և նրա ընտանիքը, ապա դա այդպես է, նրանից առաջ են եղել հայերը,
Միայն խալթը մնաց աստվածները, որոնք արդեն քրիստոնեությունից հետո Անգլիան ամբողջ հարստությունը գրականության մի մասը գաղտնի պահվեց, ոչնչացրեցին և ամբողջը կրեցին Անգլիա։ Եթե մենք վերցնում ենք Ուկրաինան կամ վերցնում ենք Արցախը կամ վրացական այդ հարավային Օսեթիան և Աբխազիան, սենարը նույնն է, կատարողներն են տարբեր, բայց վերջին իտոգով ամեն ինչ կատարվում է այնպես, ինչպես ունի աշխարհի Տերը։ Եվ մեր ստույգ տվյալներով մի քանի տարբերակից մեկը նա է, որ նույնիսկ սոցերկրները, բացի Գերմանիան, և ամբողջ սովետական միության կոչված այդ հանրապետությունները մեկ միավոր դառնան, որ իրենց համար ավելի վիգտն է մեկ միավորի հետ խոսել, քան այդքան միավորների հետ գործ ունենալ, և դարձնեն մի մեծ բարդակ։ Սա է հնարավոր երկրորդ տարբերակը, որպեսզի ավելի շատ մարդ կոտորեն, նաև հնարավոր է մինչ դա նաև տարբեր, նույնիսկ եվրոպական այդ արևելյան ազգերի վրա հարձակվի և Էրդողանը և Պուտինը և ոչնչացնեն Եվրոպայի այդ մասը, թեկուզ նաև կարող են հասնել նաև կապիտալիստական առաջվա երկրներ, ինչպեսին Իտալիան կամ Ֆրանսիա, Իսպանիան են, բայց ոչ Անգլիա, նաև Գերմանիա։ Սա էլ է հնարավոր տեղի ունենա, քանի որ նրանք, ինչի կոնկրետ ես չեմ խոսում, քանի որ անգլիացիք վերջին 10 տարում փոխում են իրենց որոշումը կամ դա այդպես են անում, որպեսի նաև չիմացվի, որ կոնկրետ ըստ դեբրոյլերի կար այսպիսի որոշում, բայց այս քայլն են կատարում, իբր իրենք չեն, որպեսի մեր նմանները նույնպես դա չհասկանան, բայց վերջին իտոգով նրանք կատարելու են այս ամենը այդպես։ Հիմա Հայաստանի համար, եթե Հայաստանի այդ Բևեր և այլն, եթե Հայաստանի համար այս նկարով դիտենք, նրանք ինչ-որ նպատակներ ունեն, ապա Բևերը լինի, թե չլինի, նրանք արագ կարող են Նիկոլին ոչնչացնել, ոչ թե ոչնչացնել, մեկ օր կանչել ամերիկյան դեսպանատուն և ասել ունես 2 ժամ ժամանակ, այս մարդն է քեզ փոխարինելը, նույնիսկ Պուտինենք չհասցնեն ոչինչ անեն, և այդ Բևերի ասած, և դա իրականություն է իրականում, Վիլսոնյան ծրագրով ամբողջ Հայաստանը իրենք պահանջեն, անգլիացիք և ամերիկացիք պահանջեն, որ այդպես պետք է Թուրքիան և Ադրբեջան ազատեն այդ հողակտորները և ստիպեն Հայաստանի Ռուսաստանի հետ կապերը խզել։ Դա էլ է հնարավոր, սա ինչի համար կփորձեն անեն, որպեսի Ռուսաստանին ավելի աղքատացնեն, ինչի համար, այդ դեպքում հայ գիտնական աշխատողներ, թեկուս խոպանչիները, որոնք կառուցում են եւ այլն, պատկերացրեք 3-4 միլիոն մարդ, որից 1 միլիոնը գիտատեխնիկական եւ գիտնականներ եւ այլն, որոնք վաղուց Ռուսաստանի քաղաքացիներ են, բոլորը դուրս են գալիս, ինչ է կատարվում այդտեղ։ Ինչի համար նույնպես հնարավոր է այս քայլին գնան, քանի որ Ռուսաստանում նրանց պետք է 30 միլիոն մարդ, միայն Մենդելևի Աուսյակը դեպի Եվրոպա մատակարարելու համար, հաջորդ կողմից Կանադա և Ամերիկա մատակարելու համար։ Դրա համար այսօր նաև այս ուկրաինական պատերազմի ժամանակ, սա չգիտեմ գիտեք թե չէ, օրինակ մետաղ արտադրող այդ Մարտինյան պեշկերը, նրանք պետք է անթատ աշխատեն,
Եթե նրանց աշխատանքը ընդհատվի, կամ երկաթը չլինի, կամ վառելիքը չլինի, որովհետեւ ստանան, ապա այդ գործարանը անմիջապես ոչնչանում է, նա այլևս պիտանի չէ, պետք է նոր Մարտինյան գործարան կառուցեն, կամ այդ ցեխը, որտեղ դա կատարում է։ Եվ դրա համար նաև այդ պայմանի համար էր Պուտինը գնում խորտակցելու, որ այս մասերը պետք է տրվի Ռուսաստանին, կամ ամբողջ Ուկրաինան, որպեսի սրանով այդ կապը։ Եվ նաև այստեղ մեկ հարց, ինչի Բելարուսին անգլոսաքսերը չեն նեղացնում, Բելարուսին չնեղացնելը երկու պայմանով է։ Նրանք լավ գիտեն, որ դա այդ Լուկաշենկոն, այնտեղ Նիկոլի նման մի ծաղրացու է, Կրեմլյան ՖՍԲ-ն է այդ ամենը վերահսկում, բայց այդտեղ հարցը մազերը, այն բելազները, այն մեծ մեքենաներն են, որոնք 400, նույնիսկ հիմա 450-անոց են արտադրում այդ մեծ բեռնատար մեքենաները, որոնք խումք են մատակարարում հենց մետաղական գործարաններին, որը նույնպես Կանադան, Բելարուսից գնում է, և Կանադան դա անգլիական թագավորության մի մասնիկն է, դրա համար Բելարուսը մինչ օրս մնում է այդպես նետրալ կարծես վիճակում։ Այս է ամբողջը, և Ռուսաստանի մետաղ արտադրող գործարանները սրանից հետո ոչ թե պետք է տանկ կամ ինքնաթիռ արտադրեն, այլ այդ մետաղները, ինչպես նաև Վառելիքը, Մենդելևի աղյուսակը, ըստ իրենց պայմանավորվածության, պետք է Պուտինը կամ Պուտինի հետնորդը մատակարարեն անգլոսաքսերին, Կանադա, Ամերիկա, Գերմանիա, նույնպես Գերմանիա, Ֆրանսիա և Անգլիա, Ավստրալիա։ Այս է ամբողջ այս խաղի իմաստը, բայց այստեղ դժում և ոչնչանում է ուկրաինական բնակչությունը։ Նաև երբ որ Կեպլերի այդ հանդիպման ժամանակ ես ու Հանսը այսպիսի հարց բարձրացրեցինք, որ երկիրը չի պատտվում արեգակի շուրջը, այնտեղ մի պատի ծաղեցին, հետո ասացին, ինչպես կարող եք բացատրել, և մենք, ես բացատրում էի սա, որ արևը ինքը, ինչպես ցանկացած տիեզերական մարմին, ինչպես նաև մենք մարդիկս, ամեն ինչ ունի իր ՏՏ դաշտերը, և այդ դաշտերը ըստ տիեզերքի, տիեզերքում այն ինչ կատարվում է, այդ դաշտերը ընդունում են այնպիսի պայմաններ, որտեղ իրենք գտնվում են։ Ճիշտ է, արեգակի ՏՏ դաշտը դա արեգակի շնորհիվ է որոշ չափով, բայց արեգակին շարժողը և արեգակնային համակարգությունը, ինչպես նաև մեր գալակտիկան, դա արեգակը չէ։ Դրա համար երկիրը գտնվում է այստեղ, պտտվում է իր այս ուղեցրով, Յուպիտերը գտնվում է այստեղ, ինքը պտտվում է իր ուղեցրով, և այդ ամենը կապ չունի, որ նրանք պտտվում են արեգակի շուրջը։ Արեգակը նույնպես իր ՏՏ դաշտում կատարում է որոշակի շարժում և պտույտ, դա իր շնորհքը չէ, միայն դաշտն է իր շնորհքը։ Դրա համար այս նույնիսկ երևույթը նրանց համար մինչ օրս դա անբացատրել էր, թե ինչ է դա այդպես, ինչ է համար եմ ասում։ Եվ որ Նոբելյան մրցանակներ կամ այլ պարգևներ կամ տիտղոսներ են ստանում, ձեզ թվում է, որ այդ մարդիկ ինչ-որ հրաշքներ են կատարել, բայց նրանք սովորական մահկանացու են, և այդ սովորական մահկանացուները մեկը տեսել է օրինակի համար, որ Մարսի այս ինչ մասում ոչ թե 27 մետր է, այլ 18 մետր, և այստեղ գտնվում է այսպիսի նյութ, միանգամից դառնում է ինչ-որ միաստիճան բարձր։
Դա նույն է շունն էլ է տեսնում, միայն չի կարող արտահայտվել։ Ինչի համար եմ սա ասում, սա պետք էր որոշ մարդկանց, և սա ինչ է ձեզ տալիս, նույն է այստեղ Արցախյան պատերազմում, ինչու էր աշխարհը լուռ, ինչու չենք մենք հասկանում իրականում ինչ է կատարվում, որ իրականում անգլիական նավը կանգնած Թուրքիայի ափերին հսկում էր այս ամենը, որպեսզի Պուտինը Էրդողանի հետ նույնիսկ 44 օրում չկարողացան հայերին ջարդեն, եւ որ Ալիևը տեսավ, որ արդեն իր զորքը ձմռանը չի դիմանալու, Պուտին անմիջապես կանգնեցրեց պատերազմը։ Եվ այսօր հարցը Նիկոլն է, Նիկոլը կամ պետք է ինքը իրեն ոչնչացնի, կամ պետք է Նիկոլը հեռանա որպես հոգեկան հիվանդ և գնա բուժվելու, նոր է ստացել այդ հոգեկան ուդարը, պարշ է ինչից, կամ թե գուս Նիկոլը պետք է պահանջի, որ իրեն վերացնեն իր շրջապատը։ Հակառակ դեպքում ավելի ծանր է նստելու բոլոր ՀՇ, ՀԿԿ, քաղաքացիական պայմանագիր և այլն դրանց, և միևնույն ժամանակ այդ լրտեսական ղեկավարներ, Լևոնից սկսած մինչև Նիկոլը։ Եվ այս խաղերը, երբ որ Զելինսկին արդեն ասում էր մեզ մենակ եք թողել, դրա համար Նիկոլը պետք է հեռանա և թողնի այն մարդկանց, որոնք նույնիսկ մենակ մնալուց կանգնած կմահանան, ոչ թե կասեն խնդրեմ եկեք մեր երկիրը։ Ինձ թվում է այս ամենը հասկացակ, որ բոլորը դրանք ծաղրացուները, երբ որ նրանք ընդունեցին սա և դիմակը, և անմիջապես ամեն երկրում բացեցին այդ ամենը, և այս պատերազմը, և նույնիսկ այս պատերազմը, դրանք բոլորը կեղտոտ լկտի խաղեր են, և այդ խաղերը խաղում են անգլոսաքսերը միշտ ամբողջ աշխարհի գլխին։ Երբ որ Արցախյան պատերազմը ոչ թե դա պատերազմ էր, այլ ճակատամարտ, մենք պետք է այդպես անվանենք, Արցախյան ճակատամարտը վերջացավ, հաջորդ օրը արդեն մենք պետք է պատրաստվեինք հաջորդ ճակատամարտին կամ պատերազմին։ Իսկ 2 տարի ծաղրացու տականքին թողնելով, մենք ոչնչանալու ենք ազգովի, ինչպես Ուկրաինայում տեսակ, ոչ ոք չի փրկելու, եթե ձեզ Մակեդոնիայի դեպքն է հետաքրքիր, եթե մենք ինչ-որ տեղ ինտերես ներկայացնենք անգլոսաքսերին, նրանք միգուցե կատարեն, եթե ոչ, ինչ ուզում է անենք, դա չի լինելու։ Եվ վերջում ընդվզումներով Հայաստանում ոչինչի չեք հասնելու։ Դա մի սիստեմա է, որտեղ ոստիկաններ ԱԱԾ-ի մեծ մասը դրանք հաբերի ազդեցության տակ արդեն անասուններ են։ Ինչեմ ես մի շեշտում, որ այդ 22,000 անասուններին պետք է մորթել գցել աղբանուր, որովհետև նրանք այդ հաբերին այնքան սովորել են, որ նույնիսկ իրենց ընտանիքներում այդ նույնը կատարում են ծեծել, ջարդել և այլն։ Դրա համար նրանց դրել են հատուկ նրա համար, որպեսի հայ ազգին հնազանդեսնի, եթե նրանք չլինեին, և Լևոնը չեր լինի, և Ռոբերտ, և Սերժ, և այս տականք լկտի Նիկոլը։ Դրա համար ընվզում և այլն դրանք սուտ են, կամ Անգլիան ինքը պետք է ցանկանա Հայաստանում միանգամից Նիկոլին հանեն, նշանակեն որևէ մեկի, կամ էմիտացիա ստեղծեն հեղափոխության, ինչպես Կաստրոյի էմիտացիան էր իրականում, կամ պետք է զինված ձևով վերցնել կառավարությունը, այլ ճանապարհ չկա, այսքան։